Այսպես ուշադրություն իսրայելական հատուկ ծառայությունները շեշտում են հետևյալը, որ 2020 թվականի պատերազմի ժամանակ ըստ իրենց աղբյուրների ադրբեջանական զինանոցը դատարկվել է 70-ից 80%-ով հայկական ուժերի կողմից ոչնչացվել են ադրբեջանական զինանոցի 70-ից 80%-ը, որը արձանագրել է իսրայելական հատուկ հետախուզական ընկերությունը և ներկայացնում է տվյալներ։ Ադրբեջանի իշխանությունը պնդում է, որ դա այդպես չէ, իրենք կորցրել են մոտավորապես 20% և դեռևս մինչև հիմա 20%-ից ավելի են կարողացել վերականգնել, իրենք շարունակաբար զարգացնում են բանակը և հզորացնում են երկիրը, և դեռ մի բանել մարտահրավերներ են նետում Հայաստանին ու տարածաշրջանային այն երկրներին, որոնք կարող են սպառնալ Ադրբեջանին։ Իսրայելական ընկերության տվյալներ ինչու պետք է լինեն հստակ և ճշտ գրիտ և ինչու պետք է հավատանք դրան, որովհետև հենց այս իսրայելական ընկերություններն են, որ ադրբեջանական բանակը զինել են իրենց արտադրության զենք զինամթերքով, անօթաչու թռչող սարքերով և հետո նոր իհարկե Թուրքիային կարելի է հանդրադառնալ, երևի թե հաշվի են առել պատերազմի ժամանակ օրերը, թե ինչքան տևեց զոհերը և պատերազմում օգտագործված զենքերը ու հասկացել են հետևյալը, թե ինչ թվերի մասին կարելի է ընդհանրապես խոսել։ Իրականում հարձակվող կողմը բնականաբար 2-3 անգամ ավելի շատ է կորուստներ տալիս, Ադրբեջանի դեպքում երևի թե ավելի շատ կլիներ այդ կորուստները, որովհետև նախ Ադրբեջանը չուներ հատուկ ստրատեգական ինչ-որ նշանակություն ունեցող քայլեր, իրականում չուներ, ամեն ինչ մշակվել է Թուրքիայում, ամեն ինչին աջակցել է Թուրքիան և կարելի ասել Անկարայում գծագրվել է սցենարը պատերազմի սկզբից մինչև ավարտը, և այդ սցենարով Ադրբեջանին Թուրքիան ուղղակի նվիրեց այս հաղթանակը, մինչև վերջ Թուրքիան պայքարել է Ադրբեջանի հաղթանակի համար, թե քաղաքական առումով, թե զենքի ու զորքի տրամադրման առումով։ Նախիջևանում զորավարժությունները, իրենք զորավարժություններ միայն չէին, Թուրքիայի կողմից Ադրբեջանին այդ ժամանակ տրամադրվել է մեծ հսկայական քանակությամբ զրահատեխնիկա, զենքեր, անօթաչուներ, և այդտեղից չգիտենք, որ երկրի օթային ճանապարհով Ադրբեջանը կարողացել է հասցնել այդ ամենիչը Լեռնային Ղարաբաղի սահմաններ, երևի թե Իրանի օթային ճանապարհով կամ միգուցե Վրաստանի օթային ճանապարհով, բայց փաստը մնում է փաստ, որ Ադրբեջանը Նախիջևանից հսկայական քանակությամբ զենք է տեղափոխել դեպի Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի հատված, որտեղ որ պետք է սկսվեր ամեն ինչ, և իրենք այդ Նախիջևանյան զորավարժությունները հենց զենքի ստացման համար էլ արել են, որպեսզի կարողանան Թուրքիայի տրամադրած այդ օգնությունը հեշտ ու հանգիստ ստանալ առանց աչքի ընկնելու, և իրենք կարողացել են դրան հասնել, և հիմա էլ ամբողջ աշխարհը գիտի, որ Թուրքիան մեծ աջակցություն է ցուցաբերել Ադրբեջանին, բայց որևէ մեկի համար դա խնդիր չի առաջացրել, իրենք մի բան էլ նորմալ են վերաբերվում դրան, կարծես Հայաստանը ահաբեկի չէր և Ադրբեջանին ուղղակի Թուրքիան օգնել է, դեռ մի բան էլ Թուրքիային իրենք փառաբանում են այդ գործում, որ ինչ լավ է Թուրքիան օգնեց Ադրբեջանին, ինչպես այսօր օրինակ ասում են, ինչ լավ է, որ ամբողջ Եվրոպան բացի Ֆրանսիայից ռազմական աջակցություն է ցուցաբերում Ուկրաինային, ընդդեմ Ռուսաստանի պայքար է տարվում, նույնը եղել է Հայաստանի մասին, ինչքան էլ մենք չենք ցանկացել դա հրապարակել մեր ազգի մեջ, բայց մեզ ամբողջ աշխարհը համարել է այնպիսին, ինչպիսին այսօր համարում են Ռուսաստանին։ Պատերազմը ավարտվեց, Դավիթ Տոնոյանը գնաց բանտախուց, պատրոն Դավիթի հետ միասին մեղադրվեց փողերի լվացման մեջ, Ջալալ Հարությունյանը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարի պաշտոնը թողեց վիրավորում ստանալուց հետո, պատերազմից հետո նշանակվեց պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ, և մի շարք այլ նմանատիպ հետաքրքիր դեպքեր տեղի ունեցան։ Ջալալ Հարությունյանի հետ կատարվածը մինչև այսօր պնդում են, որ հենց այնպես չէր, և դա իր մեջ ներառում է դավաճանություն, կոորդինատներ են հասցրել թշնամուն, որի արդյունքում
նրանք պարզ գտել են Ջալալ Հարությունյանի մեքենան և կարողացել են ճիշտ հարվածներ հասցնել վիրավորել այդ ժամանակվա Արցախի պաշտպանության նախարարի։ Ինչու այս մարդիկ չեն խոսում վերջապես հասկանանք պատերազմի ժամանակ ինչ եղավ։ Իրենք չեն խոսում հետևյալ պատճառով, այսինքն կանգնել ու ասել, որ բա գիտեք ինչ կամ և նույն է պարտվելու ենք, շատ դժվար է զինվորականների համար։ Միաթ նայեք 10 միլիոնանոց Ադրբեջանին, 90 միլիոնանոց Թուրքիային և 3 միլիոնանոց Հայաստանին, որ մինչև այսօր իրար միս են կրծում, իրար ուզում են մորթել, սպանել և հետո ասում են առանց Թուրքի Հայաստան, Թուրքի հետ խաղաղություն և այլ, մի հատ ներքին խաղաղություն բերեք, մի հատ հասկացեք, որ դուք արդեն Թուրքից բետար եք դարել, մեկը մյուսի հանդեպ։ Եթե Հայաստանի Հանրապետության ներսում քաղաքական տարբեր հայացքների պատճառով մեկը մյուսին կարող է սպանել, Թուրքի ինչ գործ ունել Հայաստանում։ Էնա հայերը, մեկը մյուսին կսպանի, Հայաստանը կազատվի հայերից քաղաքականության պատճառով ու կստացվի մի բան, որ թուրքերը հեսա կգան կմտնեն դատարկ Հայաստան, որովհետև հայերը իրար սպանել են։ Մենք պետքա մեր ներսից ամեն ինչ փոխենք, մենք պետքա մեզ փոխենք, մենք պետքա հասկանանք, որ մենք քաղաքական գործիչ չենք, եկել են իշխանության, նստել են այդ աթոռներին, ուրեմն թող աշխատեն, եկել են ընդդիմություն են դարձել, թող լինեն ընդդիմություն, Հայաստանի ժողովուրդը թող զբաղվի իր գործով, քաղաքականության մեջ ներգրավելով բոլորին, տապալվում է բոլոր ոլորտները, տապալվում է Ղարաբաղը, տապալվում է ներքին անվտանգություն, ամեն ինչ տարվում ազգակործան մարդասպանությունների։ Եվ եթե ազգային անվտանգությունը եւ ոստիկանությունը ուշադիր չեղավ, իշխանությունը արձակվեց ընդդիմության վրա, ընդդիմությունը իշխանության վրա, սա բերելու է այրունայեղության։ Մարդիկ քաղաքական հայացքների համար իրար սպանելու են, որը շատ լավ առիթ է Թուրքի համար, որ այդ թուրքը մտածի, թե ինչ լավ բան է ընդհանրապես ունենալ այսպիսի հարևան, որ սա մեկը մյուսին կսպանի, մենք էլ կմտնենք կտիրանանք այդ հողերին, և բառից մուն իմաստով կլինի մարդասպանություն քաղաքական հայացքների պատճառով, քաղաքական հողի վրա։ քաղաքականությունը ձեզ ինչ, դուք ապրեք ձեր կյանքով, աշխատեք ձեր աշխատանքը, փորձեք ապահովել ձեր ֆինանսական ապահովվածությունը, փորձեք ապահովել ձեր երեխաների լավ կյանքը և ձեր հասանելիքը պահանջեք պետությունից, ձեր հասանելիքը պահանջեք ընդդիմությունից, դուք չպետք է մեղադրեք բոլորին բացի ձեզնից։ Նախ ես իշխանության ով է ընտրել, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, սա Սերժի ժամանակ չէր, չնայած Սերժին էլ եք դուք ընտրել, 5000 դրամով Սերժին ընտրեցիք, Սերժը նստեց ու ձեզ այդ 5000-ների վերաբերվեց ոնց որ կենթանիների, ինքը առել էր սաղիթ 5000 դրամով, դուք 5000 դրամանոց եք եղել, ու այսօր դուք 5000 դրամանոց չեք, բայց կարող եք նույնիսկ այսօր էլ լինել, եթե դուք համաձայնվեք, այսինքն Սերժը պատրաստ է այսօր էլ ձեզ 5000 դրամ տա, նույնիսկ 50000, միայն թե իրեն ընտրեք, բայց այս դեպքում արդեն Սերժը բնականաբար ձեզ վերաբերվելու է նույնիսկ ավելի վատ, քան կենթանիների։ Դուք եք ընտրելու ձեր ճակատագիրը, ընտրեք ճիշտը և ամենախաղաղը։